նորից եթե կարելի է նորից փաստեմ, որ նաև այս հարցնել հանդիսանում է իմ ասածի ապացույց, որ կարողությանը գնահատականի վերաբերյալ եմ խոսում, եթե ամբողջ պրոցես արվում ա, նույն տոմային ծիլիկները ներկրեցին, այո, բերեցին, որ լավացնեն մեր կողերի, հա, մեր սենց ասացի անասնապահության վիճակը բարելավել, բայց այդ ամեն ինչը կատարվում է, ինչ-որ փակ չի լուսաբանում, մենք լինելով մասնագիտացված ազգային կազմակերպություն, մեր չեն հրավիրում, չեն տեղեկացնում, չեն բացատրում, ասեն, արեցինք սա, ոչ մի արդյունք չեն ներկայացնում. Նորից շեշտեմ, Սննդամթեր Գերատեսչության Պետական Ծառայության Ազգային Խորհրդի անդամ եմ։ Մեզ պաշտոնապես ոչ հրավիրել են, ոչ տեղեկացրել են, ոչ բացատրել են, ինչ արդյունքներ են։ Դրա համար ինչ արդյունքներ ստանում ենք, ստանում ենք ժողովրդների օգնությամբ, բայց ես դա չեմ կարող ասել, որ ամենայն դեպս ես արդյունքներ չունեմ հստակ ասել, որովհետև պաշտոնապես մեզ ոչ մի չի ներկայացրել։ Ու ներ չի, որ իրանք ամեն ինչ պատրաստ են ներկայացնել, միշտ եթե մենք ասում ենք ինչ չեք ներկայացնել, ասում ենք դիմենք ձեզ ասենք, բայց բաներ կա, որ դուք ինքներդ էլ պետք է մարդկանց լուսաբանեք, իրազ եկեք, դերեկացնեք։ Ու հենց դա էլ նորից արդյունք է մեր վատ կառավարման մոդելի։ Դրա համար ես չեմ կարող ասել, ինչ արդյունքներ ունի ցավոք սա դեպքում։